兄弟，进去了不？其实也那是的噻。Gabriel hešta Gabriel nega savar hotid makure pas marmina tiagdot zarna hasgazi or bdi logna ega ster me khazagi shoyes kakhim da logna lo ergu erke do logsa vercha tsrici des logna lish mish yerkem gel Despacito, la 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 despacito, la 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 despacito. Para ascatsan, vercha asen. Ah, vercha. Hela shoyes haklim, tesim shoyes chka. Mi tsezi harts. Shoyes. Ure. Yeshapi monam po. Tukite. Eli ture pasek toge. Եկե սաքսար պետ արել եմ, ես եսի քանի անգամ եմ ասել, ստա թուրը պանց մի թողեք, շխար Վրաստանի սահմաններնի, պանց, պրախ! Ովորայի հերո չի գնաց, ես նոր պետի սպանեմ։ Սեք, նյադը մարակ սվանեմ կամ։ Ել չեմ տենալու, դարանք Ստիվի Վանդերը, աջըստ քոր, հա? Մուշղկը երազը Ստիվի Վանդերը դարնալ, հեսա մի կեր ժամից աչքերըտ կդզվի, նորից կդարնա սովորական շարկային տակսիստ։ Այս գիտես չէ, հենց դարա սովորական տակսիստ, դու էլ դարնալու ես սովորական անգության։ Մուշեղ, դու ինձնի շնորակալություն պիտի հայտնես, որ ես չթողեցի ես պատմությունը դառնա մի կաթիլ մեղերը, որովհետև եթե Տաթևի մազը ծրվեր, Ֆելոն էլ քո վիզն էր ծրելու, Տամարան էլ Ֆելոյի վիզն էր ծրելու, Արսենն էլ Տամարայի, Տամարայի ախպերն էլ Արսենի, ես էլ Տամարայի ախպոր։ Մի խոսքով լավ ես փորձել։ Ուշեղ, լիկա ինչ ա եղել։ Տիկին Տամարայի եկ, ես ձեզ ամեն ինչ կպատմեմ։ Տամարա, Տամարա, հիմա իշտում եմ ավտոյիս մեջից գազի բալոնը բերեմ, դատարկեմ աշկերիդ մեջ։ Ստացի էլի էստեղ լիկան ոչ մի մեղք չունի, լիկան ընդամենը Տաթևին ա պաշտպանել, ճիշտ չեմ ասում լիկա ջան, ոնց որ վիճելու փոխարեն մենք կարող ենք մտածել, թե ոնց օգնենք պապայի, դու հանենք հոգեբուժարանից։ Ոնց պտի անենք, ոչ մի կերպ, ոչ մի կերպ չենք կարա պապային անենք, ոչ պասպորտը կա, ոչ շորերը, այդ խեղճ մարդուն խոստվեցի, որ գալիս եմ պասպորտը վերցնեմ, տանեմ ու իրան հանեմ ընդեղից, հիմա սպասելու ա չեմ գնալու, կժվելու ա բռնեն, Հոգեմ է դեղր սրսկեն շարգիցան են այդ մարդուն առա։ Ուշեղ, ախր պաստացիկ պապայի շորերը Տաթևը չի վերցրել, ուրեմ են ինչ-որ մեկը մտե գողացրել այդ շորերը։ Այդ ինչ-որ մեկին հեզ բրնել եմ, սարկելու եմ հիվանդանոցի միջանցքը, որով որ մտնետ խեղջ մարդու շորերը տանի։ Դելավ դե վերջացրում ուշեղ արդեն մի կից շատ եղավ, հիմա ինչ եղել եղել անցել այկեք միջոց գտնենք էտ մարդուն օգնելու, ոչ իլա թե չի կարելի չէ։ Ես հենց հիմա կզբաղվեմ էտ հարցով, ես գնացի։ Ուր ես գնում։ Գնում եմ պապային հոգեբուժարանից փախցնեմ, այդ միակ տարբերակն է։ Ուշեղ, լավ էլի դու ուղեղով ես մտացում, հոգեբուժարանը մտնելու համար դու կամ պետքա բժիշկ լինես, կամ էլ մաքսիմում պացենտ։ Ու ինչ ես առաջարկում։ Ես մատլով գաղափարում եմ։ Մուշեղ, ամեն ինչ անում ենք, որ բնական լինի։ Ես գնամ դուռը բաց։ Հա,
Բարո ձեզ, դուք եք կանջ գրանցել։ Այո, գիտեք, ամուսինս հոգեկան խանգարում է ստացել, մտել է հարևանի տուն ու սպառնում է, խնդրում եմ օգնեք, խնդրեմ ներս եկեք։ Մոտիկ չգաք, թե չէ գլխից սկվազդը կֆենեմ։ Ինքը իմ ամուսինն է, ինքը տաքսիստ է։ Պարզապես հիմա ինքը մտածում է, որ ինքը Վարշավիր է։ Խնդրում եմ, մի բան արեք, քանի մեյքափ արտիստ չի դառել։ Հանգիստ արեք, հիմա մենք այս հարցը կլուծենք։ Մատիկ չնաց։ Թե չէ երկուսիդ էլ խառը կֆենեմ։ Չէ։ Քեզ մի լիրով կանեմ։ Քեզ էլ զավիվկա։ Ձի, ձի, բեգոց։ Ռիֆտես կապույտ գույնով ներկեցի։ Թողեք, թողել է, թողել է, թողել է։ Բակա երեխ է։ Վերջ դարա։ Հալտիկին տամորա, կարևոր է ներս մտնել, որովհետև յուրաքանչյուր խելամիտ մարդու համար հոգեբուժարանից փախնելը դա շատ հեշտ է։ Դե սպասենք, մի հատ ծուրտ դիրելի։ Ուղիղ այստեղ նստեք, այստեղ նստեք, այստեղ նստեք, այստեղ նստեք, ուշեղ, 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 Վելիքս, ոչ մի բան չեն գիտակցում, Աստուրդ ջան։ Տիկին Տամարա, բժիշկ ասաց, որ իրանց մոտ այդ դեղերի ազդեցության տակ են, այդ պրոցեսը 24 ժամից կանցնի։ Ուղղակի հիմա ոչ ադեկվատ եմ, պետք է ուշադիր լինենք, որ իրար վնաս չտան։ Ոչինչ, Վելիքս ջան, ոչինչ, ես գիշերը կնստեմ, կհսկեմ իրանց։ Հայլի Տիկին Տամարա, ես շատ հոգնած եմ։ Գնա մի քիչ պարկեմ, որ պետք լինեմ, կանչեք։ Լավ։ Հանֆելո, բերեցիր մուշողին հոպարին։ Հա, բերեցի։ Բայց մինչև գնացի արդեն ուշ էր, տենց իրանց լավ չէին պահել, հոպարը միտինգ էր արել։ Երկուսին էլ դրել հոգի մեջ դեղեր էին սրսկել։ Բա հիմա ո՞ր են։ Ստեղ դիվանին դրած են։ Լավ երեխեք, հոգնած եմ, ուզում եմ մի քիչ պարկեմ հանգստանամ։ Հաթը ասում էր դու չես տարել շորերը։ Վելո, ես չեմ տարել, ես չգիտեմ ես որտեղից առել։ Աչի դու լրիվ քեզ կորցրել ես։ Վելո, մեծ հանդարտ Վիտաթևը կապ չունի, Տիկին Տամարան էր հոպարի շորերը տարել։ Լիկա, լսի, ընկերու չպաշտպանես, եղավ, ընդհանրապես պետք չի ամեն անգամ ամպոչ կտալի նման խառնվել մեր ընտանեկան հարցերին։ Հանգիստ եմ։ Նեժնայա իմյա, դու գալու ես, որ բացես մի օր քո ձեռքով փակված դռները։ Ժողով Տամարա, եթե դու հենց այսօր պապայից չասես մեր մասին, ես քեզ երդվում եմ երեկոյան պապայի հրավիրում եմ ընթրիքի ճաշակելու Գյումրվա ավանդական ուտեստ բուշեղի քյալա։ Տամարա, համբերությունը կյանք է, համբեր էլի կյանքս։ Ես արդեն զզվել եմ, բուշեղ։ Մի րոպե, ո՞ր է մեր ամուսնական մատանի։ Դու խոստացել էիր, որ մատիցը չես արել, ո՞ր է։ Այնը չեմ հանել։ Ու լսի, դու ձեռես առնում, ո՞ր է այդ մատանի։ Տամարա, ես սպանել եմ իմ երդումը։ Սպանել էլի։ Դեր ես ոտքիդ մատին, որ պապատ չտեսնի։ Բայց չէ, լավ էլի։ Ոչ ձերեքն ես տանը, ոչ գիշերն ես տանը, օրը երկու ժամով գալիս ես, հետո անհետ տանում ես, ես չգիտեմ, դու իմ ամուսինն ես, իմ սիրեկանը։ Ես համ քո ամուսինն եմ։
համ սիրեկանը, դերց դուր, համ կրքոտ բաժարնիկը, մի ուրող, համ քրտնած սանձեխնիկը, համ էլ մի ուղոտ խատավիկը, ծխալվում ես մուշեղ, դու շարքային մուծի լովշիկ ես, որ ինձ ամեն ասոր խաբում ա, այդ էլ ավելի Տամարա, հա ճիշտ ա, գիշերները ես չեմ կարում գամ մնամ ստեղ, բայց ցերեկները խոսք եմ տալիս կմնամ ստեղ քո տրամադրության տակ, միչև պապային մի բան կանենք, կասենք էլի մեր մասին։ Չեմ ավատո։ Ինչ կա չէ ավատալու։ Հիմա պապան գիտի, որ ես գնացել եմ գործի։ Լսի, ես հիմա իշնում եմ ներքև, մեքենան քաշում եմ շենքի հետևը, որ պապան իմանա։ Միչև բարձանում եմ վերև, վարակույրը փակված լինի, տանը մի նուրբ ճաշակ, շամպայնը կա, երկու դատարկ վաժակ, հնչեցնում ենք մեր սիրո տանգոն, գալիս ես իմ գիրկը ու այդ լինում է մարդկային տոն։ Ընդրա մերի կապի լիսոքո ես գնա, արագացրու, արագացրու մուշեղ։ Հասկանում ես մուշեղ, հոպան ինձ իմ սեփական տնից հանելա դուրս, ասում է գնա աշխատի, ես որտեղից գործ ճարեմ։ Վելո, կուզես մեջքիդ կանգնած լինի քո ախպերը, ուրեմն կլինի, դե գիտես ես հարուստ տղա եմ, տաքսին էլ ձևի համար, տենց հավեսի համար եմ քշում, արի սենց անենք, ավտոյի բանալին վերցրու, գնա քշի, փող աշխատի, ես բարձրանամ վերև Տամարային, ասեմ, որ տվել եմ քեզ տանը։ Ապրես մուշեղ ջան, ցավը տանը։ Բայց մի պայմանով։ Ինչ պայման? Իրիկունը որ տուն գաս, անպայման զանգի, իրար հետ մտնենք տուն։ Ինչի՞։ Դե որովհետև պապան գիտի ես գործի եմ, ու չպետք է իմանա, որ ես այս ընթացքում եղել եմ Տամարային տանը, հասկացա՞ր։ Հա, պրոբլեմ չկա։ Այսուհետ իմ բոլոր ցերեկները պատկանում են քեզ։ Ցերեկներ, որոնք կդառնան գիշերներ։ Արի խմենք մեր հավերժական սիրո կենացը։ Այդ ձեզի կարելի են երշպատնել։ Ես լույսերն անջատել է։ Ահա։ Բես տելևիզորն ի՞նչ աշխատում։ Բանը, գիտեք ոնց որ շատ հոսանք էր խլում, մենք որոշեցինք վրան գազ դնել։ Յո, դերդ մերնի գիտությունները նայ ուր են ասեմ մալերը։ Մեզ ապրավքով քանի կինո կրաս աշես։ Երեք։ Պաստորեն երեք կինոմետր։ Մեզ արևնել են անջատել։ Արևը, չէ, ոնց որ գիտեք ես մի քանի օր առաջ բժիշկի մոտ եղա, բժիշկը ասաց, որ արևի ճառագայթները վնաս են իմ աչքերին, ու դրա համար այսպես վարագույրները փակել եմ։ Ճիշտ ասեմ, ես էլ աչքի պրոբլեմ ունեմ, ես լավ չեմ տեսնում։ Բա ինչի ակնոց չեք կրում։ Ինչի խոմ, ես շուրիկ չեմ։ Իսկ դուք չասեցիք ինչ նպատակով եք եկել։ Սպանության։ Այսինքն եկել եմ մեկ չիմ ժամանակ սպանեմ էր տամ, եթե երջի առարգություններ չկա։ Չէ, իհարկե դեմ չեմ, իսկ ինչ կխմեք, սուրճ, թեյ։ Թե ինչ։ Թե ինչ։ Թե ինչ։ Շամպայն։ Իհարկե շամպայն։ Միատ մեր խնձոր ուդեմ էր տամ։ Հայրիկ ճան, այդ խնձոր չի, դա նարին ճան։ Հաշկիրս հեջ լավ չի տեսնեմ։ Կարող է ձանավեսք եմ պացես կչում իրար հերս տեսնինք։ Հայրիկ ճան, միատ տեսնեմ ովա ու գամ, հա։ Ես պետ է սեղնի կակ։
Ես տատը, տամարայի սիրածն եմ, որ եկա կմտատակը։ Անում դիմ չի։ Անունս, ժորը։ Ես իշխանն եմ, Շիրակի մարզն եմ ներկաստը։ Այս եսմ եմ, չի եմ ոմը վարած, բաժակները լծած, Հարակույրը պագած, տանը մի նուրպ ճաշակ, ունե շուտ ձենաներ, թե ունե երտա չխանգարի։ Լիկաներ, Հայրիկ ջան։ Հոմ, չսեցիր որստեղ եմ։ Չէ, ինք ուրիշ հարցով էր եկել։ Հավիս, Տամարա, ես իհարկե ցիվիլիզացիոն մարդ եմ, ես հասկնում եմ, որ դու ամուսնացած, բաժնված միանյակ կնիկ ես ու կրամ ես ելնի, որ քու տունը դոդար մարմին գտնի, բայց ամուտ է, մի երա, մեզ տղա ունիս, Խայդարակ կեղնիս, ես գնացի, հաջող ժորիկ։ Կարևոր չի, կարևոր է հենա, որ պապան մթության մեջ չճանաչեց ինձ, ես էլ խապեց իրասեցի, որ քո սիրասնեմ ամնս է ժորիկ։ Եսի վատ ես դու ժորիկ, ես ամեն ճանմ եմ, որ պապայի տաչկին բարձրնամ, դու մի վարկանում ինձ հողին ես Կյանքս կես կովև դիվան եմ բերել։ Հատման մեզ դու ես որին չարեցիր, ասկանում ես այս ժորիկ։ Իպր լավ էր, որ պապատ գիտեր, ես ամուստացած բաժանված եմ, իմ այլ գիտի սիրեկան ունեմ։ Բայ աստվածյան մենք երբ եք միասին չենք լինի։ Հետե լավ էլի Տամարա, պապան որ իմանա ժորիկ է ես եմ, հաստատ մենք միասին չենք լինի, դու ստեղ նստած կլիներ, ես է հողի տակ կլինի։ Հավելո, մեկել ես արդեն, դե հեսա դուրս եմ գալիս, Տամարո, ես պետքա դուրս գամ, մի հատ խնդրանք ունեմ էլի, որ խնդրեմ ինձ կարաս մի աս հազար դրան հողտաս ուղակի, եսօր ընդհանրապես չեմ կշել, ջեբս մի կոպեկ փող չկա, պապայինը կարողա տեղերի համար փոխել։ 10,000 դրամ, հա, դու փողի համար ես ինձ էտ, հա, բաց ու ամուսին ես, օրը 10,000 դրամ, որը պոտից դարձլ ես եկած իրինա կայսրուհին, իմ այլ 10,000 դրամ, միջև իմ անունը չմակրես հորդ մոտ, մուժեղ տղա, ու ինձ չդարձնես մայր Թերեզան, ինձ դից մի կոպեկ չես ստանալու։ Կյանքս կերել ես, դուրս գա։ Բարև, հոգնած, ասա, որ տաքսի կշելը ահավուր ծանր գործը։ Հա, մանամատ, որ ավտոտ բենզինովա գայիշտիկներն էլ պերերիվի փողջունը։ Դավտ է, ինչքան փող ես աշխատել։ Չգիտեմ, բայց մոտս մի 5,000 դրամ մնացել է։ Հետա, արենդայի փողը հանել ես։ Ինչ արենդա։ Ֆելոջան, ցավը տանեմ, այդքան էդ ավտոն քշում ես, կալոտկա ես մաշում, յուղ ես վառում, բայց չես ուզում արենդայի փող տաս, գործը գործ, աղբերությունը աղբերություն։ Հավ, նեղանալ չկա, վսյո, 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 աղբեր ես, նեղանալ չկա, վաղն է գտամ կկշես, արի հոգնած կնեց, ախ, ուշեղ դեց հոգտած եմ, ես տաքսի կշելուց, ծանր բան մեկ էլ դաշնամուրն է։ Բայց գիտես իմ ջանը քարել, որ այդքան տաքսեի քշում։ Եա, ես հրամիկ տղեկն եկել են արդեն, հլա հանեք տեսնի մով ինչ կան փողի ես որ աշխատի։ Գուլբան դեղնի։
Չո իշու սպա։ Ես դու արդյոք օգտվում ես, հա որ ես լավ չեմ տեսնում, ուզում ես ինձ փրցնես։ Եկան փրցնեմ դառնաս սպիներ։ Այո, բար ջան, ես ինչ անեմ, որ գործ չկա, ես որտեղից գործ ճարեմ։ Գործ չկա։ Հիմի քեզի համար կստեղծեմ։ Գնա տաշտպեր աղբորդ կոշիկները հանես, սկսեմ օդները լվալ։ Ի՞նչ։ Ոդի սրբիկ։ Աղբորդ դեգերը տուն փողը բերե։ Էլ դեմը վարժվեց անհանգստացի։ Աղբորդ ուշադրության մատնի։ Ուրդի փապ լավ դե ի՞նչ կարեք կա։ Ես կլվանամ։ Դու շոշ մնա։ Ելի քարի բերա չեմ ճաշտի։ Այսօր շատ քշեց ես ոդիս։ Շոթի, շոթի, Սերևանը շոթի, ինչ է գյուլա աշտեմ ես չեմ ասկան։ Շուրդ էր այտղա։ Մատնի երանքը լավ կլվանաս։ Աբրիս, դու նոր մարդ է կալը, մտի ոդի կանգնիս, հարգանքի նշան է։ Կրացի նորից շարունակի։ Շուրդ էր այտղա։ Դատեպ ճան, հոգնաս Երևաս, ուզես վելոյինս եմ թեզի համար հաց աշտի։ Չէ հոպար, չեմ ուզում։ Հվե ինչ սեմ, ուզես եմ ոտներ էդ լվա։ Հվե ինչ ես ուզում, սա։ Ուզում երկ եմ։ Հե դու պրոբլեմ չունիս, երտի։ Ծիծերնակ, ծիծերնակ, հոպարի սիրուն թրչնակ, տեսնես երկ կդարնաս։ Երբ կդառնաս տղամարդվելը, հա՞։ Ճարգը։ Ահա։ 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 Ահա։